Բարև ձեզ, իմ շատ սիրելի փոքրիկ բարեկամներ, իմ փոքրիկ նկարիչներ, եթերում մուլտիկնիկ մանկական ուսուցողական հաղորդումն է և ձեզ է ողջունում մուլտ աշխարհի ամենաբարի նկարիչ Քերրի մուլտիկնիկը, որ ձեզ ամպերի տիեզերքի չափ շատ է սիրում։ Ինչպես եք սիրելի փոքրիկներ, հիշում եք, դեռ դուք ժամանակ ունեք, Քերրի մուլտիկնիկը հայտարարել էր խալիքների մրցույթի ամիս, դուք ժամանակ ունեք մեկ և կես ամիս, որպեսզի ձեր ձեռքով, ձեր տատիկների, պապիկների, հայրիկների, մայրիկների օգնությամբ պատրաստեք խաղալիքներ, այն խաղալիքները, որ ես սովորեցրել եմ ձեզ նկարել, ուղղակի տարբեր նյութերով պատրաստեք, ուղղակի կոլաժներ, մեկական օրինակ ուղարկում եք Քերրի մուլտիկնիկին, գրում եք ձեր հասցեն, անուն, ազգանունը, տարիքը, նույնիսկ ձեր մեծերից մեկի հեռախոսահամարը, որպեսզի մեր մուլտերոսները, երբ որ ընտրեն 4 փոքրիկների աշխատանքներ, կարողանա Քերրի մուլտիկնիկը զանգարի և հրավիրի իր տաղավար հաղթողներին։ Դե արդեն պարզ է, բոլորը գիտեք, մրցանակ կստանան 2 աղջնակ, 2 տղա։ Մեր լավագույն բարեկամի կողմից այս հետաքրքիր խաղալիքները, ուշադրություն, տղաների համար, առաջին մրցանակը, Բեն 10-ը, Բեն 10-ը, այս մուլտիպլիկացիոն հերոսը, հեռակառավարվող ավտոմեքենան, տեսեք, շատ հետաքրքիր խաղալիք է, աղջիկների կողմից շատ սիրված այս հրեշտակ տիկնիկը, և գիտեմ, որ խոհանոցում աշխատեր աղջինակները փոքրիկ շատ են սիրում, խոհանոցային պարագանները, սա ձերը կլինի լավագույն 4 մասնակիցներինը, որ մեր մուլտերոսները կհամարեն ամենալավագույն աշխատանքները։ Ճիշտ է, բոլորի աշխատանքներն էլ ես կցուցադրեմ, սիրելի փոքրիկներ, մեր եթերի ժամանակ, բայց հաղթող ճանաչվեն միայն 4-ը։ Մինչ մեր նկարին անցնելը, որ այսօր պետք է սովորենք նկարել, ես ուզում եմ 2 ծրար բացել, ընթերցել փոքրիկների նամակները, ցուցադրել նկարները, նոր կանցնենք նկարին, պայմանավորվեցինք։ Մեզ է ուղարկում Գեղարքունիքի մարզից քաղաք Ճամբարակ, հա, գյուղ Գետիկ, դե հասցեն ամբողջությամբ չասեմ, Գյուլումյան Հասմիկը, տեսնենք Հասմիկի սիրելի Քերրի մուլտիկնիկ, ես Հասմիկ Գյուլումյանն եմ, 8 տարեկան ես ապրում եմ Գեղարքունիքի մարզի Գետիկ գյուղում, ես շատ եմ սիրում և դիտում մուլտիկնիկ հաղորդաշարը, և խնդրում եմ նկարեք խոհարար արյուց։ Ես այս փոքրիկի խնդրանքն էի անցած հաղորդման ժամանակ նկարել, սիրելի փոքրիկներ, համարենք, որ նրա խնդրանքը կատարել ենք, մյուս խնդրանքը այն է, որ ցուցադրեմ իր աշխատանքները, իմա Քերրի արիկը այն կցուցադրի, տեսեք, ամառային գեղեցիկ ծաղիկներ են, գունեղ արևն է շողում այնտեղ, համակարգիչը, և մեր հերոս գազարը, հետաքրքիր աշխատանք է, Քերրի մուլտիկնիկին շատ դուր եկավ, դրա համար քո աշխատանքները ուղարկում ենք կախարդական փոստարկղ, և անցնում սիրելի փոքրիկներ մեր հաջորդ մասնակցին, տեսնենք որտեղից է և ինչ է ուղարկել մեզ, Աննի Ալիխանյան, քաղաք Երևան, Նոր-Նորքի, երևի թե 5-րդ զանգված Գալշոյան փողոց, տեսնենք Աննին ինչ է գրել, եթե նամակ չունի միանգամից նկարները կցուցադրենք, հետաքրքիր, փոքրիկ է Աննին երևի թե, ուր է նամակը, նամակ ունի Աննին, չէ, առանց նամակի է, ուղղակի պետք է մեր փոքրիկ Աննի, 6 տարեկան Աննի աշխատանքները ցուցադրենք, Չեբուրաշկային է նկարել, մյուս հերոսը երևի Արչուկ է, Չեբուրաշկան հայրեն հիշում եք ոնց էին անվանում, դդղկինք, չէ, դդղ, ոնց էր, դղդղտիկ, դղդղտիկ, Քերրի արիկը ինչ հուշում է և ողջունում է ձեր սիրելի փոքրիկներ, դղդղտիկ, Չեբուրաշկա, ավել լավ է Չեբուրաշկա, ասենք Քերրի արիկ, Չեբուրի ախնիտ, հա, դրանից են թարգմանել, հասկանալի է, մեր դինոզավրիկին է նկարել Աննին և էլի Չեբուրաշկային, ապրես դու Աննի, քո տարիքի համեմատ դու հետաքրքիր և գեղեցիկ ես նկարել, ուղղակի ասեմ գնաց քո աշխատանքը, իսկ մյուս Աննին սիրելի փոքրիկներ, որ արդեն 8-րդ նամակն է մեզ ուղարկում Քերրի արիկ, արդեն 8-րդ նամակում էլ ինքն էլ 5 տարեկան է, շատ է խնդրել, որպեսզի Քերրի մուլտիկնիկը սովորեցնի նկարել իր պապիկի կրակե լապտերը մուլտիպլիկացիոն,
Ես կկատարեմ այս փոքրիկի խնդրանքը, կնկանեք, եթե հիշում ես քերիարիկ այսպիսի բռնակով կրակե լապտեր կային, նայում էին գիշեր դուս էին գալիս, բայց մենք պետք է մուլտիպլիկացիոն լապտեր նկանենք։ Ինչ ենք անելու, նախ եւ առաջ նկարելու ենք լապտերի ապակին, որտեղից արտացոլվում է սիրելի փոքրիկներ կրակը, սա ապակին է կլորիկ, վերևում շերտի կտանք, ներքևում նույնպես, հիմա եթե իմ հիշողությունը չի դավաճանում, այստեղ շերտիկ պետք է տանք սիրելի փոքրիկներ, որպեսզի նկարենք կրակի լեզուն, չէ՞ քերիարիկ, կլորիկ կշարունակենք, վերևի մասում էլի շերտիկ, երկաթյա ամրակներ կային կողքից, եթե հիշում եք, այսպես երկաթյա ամրակներ մեր լապտերը պետք է ունենա, կորությամբ, իս ոնց որ գծիկը մի փոքր ծուր արեց, քերիարիկ, այսպես, ամրացնում ենք ներքևի մասին, վերևի շերտիկին էլ կարող ենք միացնել ամրակները, մենք մուլտիպլիկացիոն ենք անում, եթե ձեզ մոտ էլ ինչ-որ բան այն չէ ստացում, կարող եք ռետինե ջնջոցով սիրելի փոքրիկներ ջնջել, մաքրել և նորից նկարել, այստեղ նավթն են լցնում, եթե չեմ սխալում քերիարիկ, այստեղ կափարիչ դնենք, որպեսզի բացենք և նավթը լցնենք, իսկ այս մասում կրակի լեզուն երկարացնելու և կարճացնելու կառավարիչն է, եվս մեկ շերտի, լավտեր կարծես թե պատրաստ է, իսկ ինչպես անենք, որ այն դառնա մուլտիպլիկացիոն, մենք ապակու վրա աչքեր կնկարենք սիրելի փոքրիկներ, սևիկները կնկարենք կիսալուսնաձև, թարթիչներ, ունքեր, այդ բերանիկը կհամարենք կրակի լեզուն քիթը, իսկ բերանիկը այս մասում ժպտերես բերանիկ կնկարենք, այդ հիմա հասկացանք, որ Անիի պապիկի կրակով լապտերը մուլտիպլիկացիոն կենդանություն ստացավ, բրնակը մորացան քերիարիկ, վերևից, որպեսի կարողանա Անին կարողանա բրնել և լուսավորել իր տարասկը, չգիտեմ որքանով մեզ մոտ ստացվեց սիրելի փոքրիկներ Անիի պապիկի լապտերը նկարել, բայց ամենակարևորը մենք կարողացանք մի հետաքրքիր մուլտիպլիկացիոն կերպար ստանալ, որը երբևից է մենք չենք նկարել, դա մեզ հուշեց Անին, ուզում եմ քերի արիկ, երկաթյա մասերը, ամրակը, նավթավարի փորիկը, կապույտ ներկել, դուք ինչ գույնով ցանկանում եք հենց այդ գույնով էլ ներկեք, մուկ կապույտ մատիտով ուղակի ես ընդգծելու եմ, դուք էլ քերի մուլտիկնիկի հետ միասին կարող եք ընդգծել, հետաքրքիր հերոս ստացվեց, հենց այս պահին մենք սիրելի փոքրիկներ ձեզ հետ միասին ստեղծագործեցինք և ստացակ այս հետաքրքիր համպատրաստի հետաքրքիր մուլտիպլիկացիոն կերպարի, մի քիչ փորիկը կկլորացնենք, ներքևի շերտիկ կասեմ, թե ինչ գույնով ենք ներկելու, հետո կասեմ, հիմա մուկ կապույտ մատիտին խառնելու ենք մուկ մանուշակագույն, հետո կասեմ ինչի համար մենք այս խառնեցինք, քանի որ ապակին լապտերի սիրելի փոքրիկներ պետք է բաց կապույտ ներկենք, հենց դրա համար էլ մուկ կապույտին մի փոքր ես խառնեցի մանուշակագույն,
Քանի որ ասում եմ պապիկի լապտերը մի փոքր էլ հնաոճ ենք նրան դարձնում։ Այ այսպես։ Շատ լավ է։ Իսկ գունեղ լինելու համար ուզում եմ վերցնել նարնջագույն մատիտը, ներքևի շերտիկը, արդեն լապտերը գրկող մասը, վերևի շերտիկը, նարնջագույն ներկենք, կանցնենք կրակին, ինչ ենք անելու, վերցնելու ենք դեղին մատիտը և բաց կարմիր մատիտը, կարմիր մատիտով ընդգծելու ենք կրակի լեզուն, այսպես, կենտրոգնական մասում, էլի կրակի լեզուն կընդգծենք, սպիտակ թողված մասերը արդեն կներկենք դեղինով, լսեք մենք կրակինք հիմա ստանում, ոպ, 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 շատ լավ է, էլի մեզ օգնության կգա նարնջագույն մատիտը շերտիկը պաշպանելու համար, կվերցնենք ամենաբաց կապույտ մատիտը, ուղղակի ապակե մասը կկլորացնենք բաց կապույտ մատիտով, այսպես, ձախակողմյա և աջակողմյա մասերից կլորացնելով, իհարկե նաև ընդգծելով աչքերը մեր հերոսի։ Շատ լավ է, ընտրեմ, լեզուն, իսկական լեզուն արդեն, մուլտիպլիկացիոն լեզուն ներկելու ենք կարմիր, ճիշտ է, և նաև կարող ենք ներքևի շերտիկը ներկել նարնջագույն, կարծես թե մեր հերոսը պատրաստ է, ուղղակի լույսի շողերը պետք է ցույց տանք, սև մատիտով ստվերը ընդգծենք, իսկ մնացածը որպես առաջադրանք, սիրելի փոքրիկ բարեկամներ, դուք ինքներդ յետևի մասում թե ինչ կնկարեք, թե ինչքան մաս է լուսավորել և ինչ առարկաններ կան նրա յետևում, դուք ինքները դա կհասկանաք, կնկարեք և կուղարկեք քեռի մուլտիկնիկին։ Իսկ եթե շատ եք ցանկանում դուք էլ մասնակցել մեր մրցույթին և մեր լավագույն բարեկամի կողմից ստանալ այս խաղալիքները, կարող եք հենց այս լապտերը պատրաստել տարբեր նյութերով ձեր մեծերի հետ միասին ուղարկել քեռի մուլտիկնիկին։ Պայմանավորվեցինք, դե եթե պայմանավորվեցինք, ասեմ, որ քեռի մուլտիկնիկը պետք է ձեզ հրաժեշտ տա, քանի որ քեռի արիկը ինձ արդեն երկու է նշանակում, մեկ է նշանակում, մեզ մնացել է մեկ րոպե, հիշեցնեմ մեր հասցեն, որպեսզի դուք ձեր խաղալիքները պատրաստած ուղարկեք քեռի մուլտիկնիկին և մասնակցեք մրցույթին, Ալիխանյան եղբայրներ 2 կենտրոն հեռուստաընկերություն մուլտիկնիկ հաղորդմանը, մեկ օրինակ պատրաստված խաղալիքը ուղարկում եք քեռի մուլտիկնիկին, բոլոր աշխատանքներն էլ քեռի մուլտիկնիկը խոստանում է ցուցադրել, լավագույն 4-ը կստանան մրցանակներ, 4 աշխատանքների հեղինակները։ Իսկ հիմա մեր պապիկի լապտերը և քեռի մուլտիկնիկը, մուլտաշխարի բոլոր հերոսները, մեր լավագույն բարեկամները և քեռի արիկը, ձեզ ասում ենք ցտեսություն, մինչ նոր հանդիպում, չմոռանալով կախարդական խոսքը, այլ բուլդա։